տեսեք բարեփոխված ոստիկանությունը, հա, օրը ցերեկով ծեցում է քաղաքացիներին, հա, մենք չենք հասկանում։ Այնուամենայնիվ պատժվողներ կլինեն, թե չլինեն, դուք գրություն եք ուղարկել, պարզաբանում եք, պահանջել, եղավ այդ պարզաբան, ինչ որ ձեզ ասեցին, ինչ է տեղ ունեցել, ինչի ոստիկանությունը չի հրապարակում պարեկների վրա այդ կամերաների արձանագրությունը, հասկանանք։ Տեսեք, ես նոր պատասխանեցի քիչ առաջանին, բայց նաև օգտվեմ այս հնարավորությունից ձեր համար էլ ինպես հստակեց։ Ասացի, որ առաջին հերթին, առաջին լուրերը, որ ստացանք այդ դեպքի վերաբերյալ, շատ մտահոգիչ էին, առնվազն այն նկարագրություններով, ինչ որ կար հրապարակվել, և անմիջապես այդ օրը կապ ենք հաստատել, մինչև անգամ գրություն ուղարկելը ոստիկանության հետ կապ ենք հաստատել և խնդրել ենք բացատրություններ ներկայացնել առնվազն այդ փուլում բանավոր, մինչև որ գրությունը կգնար պարզաբանման, և նաև նկատի ունենալով այն, որ տեղեկություն կար նաև այդ հրապարակման մեջ, որ հստերության տեսանյութերն են ոչնչացվել և այլն, ստացել էինք այդ պահին բանավոր, հետո նաև գրավոր հավաստիացում առ այն, որ տեսանյութերը տեսախցիկների չեն ոչնչացվել, դրանք պատշաճ կերպով նաև փոխանցվել են քրական հետաքննություն իրականացնող վարույթ հարուցացմանի, գիտենք, որ հարուցված է երկու քրեական վարույթ, և քաղաքացու դիմումով, և նաև ոստիկանության ծառայողների նկատմամբ բռնության դեպքով, բնականաբար հենց այդ էի ասում, որ պիտի ստանա, մենք հետևելու ենք, ոստիկանությունը գիտի, ես ոստիկանապետի հետ էլ ուղիղ կապի չեմ հենց այս գործով, մենք շարունակաբար ստանալու ենք այդ տեղեկությունները, ոստիկանությունը ինքը ասաց, նաև ոստիկանապետը տեղեկացրել է, որ կարգապահական վարույթել են իրենք իրենց մասով հարուցել, և իրենք տեղյակ են, որ դա իմ ուշադրության կենտրոնում է լինելու, ստանալու եմ այդ տեղեկությունը, այսինքն կարգապահական վարույթը ինչի հանգեցրեց, քրեական վարույթը ինչի հանգեցրեց, բայց բնականաբար շատ նաև մտահոգիչ է, եթե անգամ այդ փաստերը կստանանք, կդիտարկենք, շատ մտահոգիչ է դեպքը ինքնին, այն իմաստով, որ հատկապես անչափահաս է ներգրաված, և նաև այն իմաստով, ինչպես տեղեկությունները ծայրահեղ, այսպես իրարամերժ էին, այսինքն եղելության վերաբերյալ կար ծայրահեղ իրարամերժ էս բան, դրա համար սա նույնպես նշան էր մեզ համար, որ մենք պետք է շատ ավելի խոր ուսումնասիրենք գործը, փաստերը նկատի ունենանք, բարեփոխված ոստիկանները չէին, ինչպես եւ ներկայացվում են, հա, Բենզաշենի հետ կապված, ողբերգության հետ կապված, տուժածների, հարազատների հետ կապված, ինչ աշխատանքներ կատարվում է գրասենյակի կողմից։ Տեսեք, մենք իրականում Պեմզաշենի դեպքը էլի այսպես եմ շատ ցնցող դեպքերից էր, մենք մոնիտորինգ ենք իրականացրել, անձանց որևէ ձևով խոցելի վիճակում չդնելու համար ես որևէ բան չեմ ասի այդ աշխատանքի մասով, որով մենք կատարել ենք, որովհետև մենք առաջնորդվում ենք չվնասելու սկզբունքով, բայց ես հավաստիացնում եմ, թե քրական գործի վարույթը, թե ներգրաված անձինք, որոնք որ կարող էին վարույթի ընթացքում խոցելի լինել, որոնք որ կարող էին նաև հետագայում, հա, կամ այլ անձին, գիտեք, այդ դեպքից հետո նաև կար վրեժ խնդրության, այսպես ցասումի ալիք բնակչության մոտ, այս մասով մենք փորձում ենք առանց անձանց առավել խոցելի վիճակի դնելու աշխատել իրենց հետ։ Շնորհակալություն։